Հիմա դու ասում ես Արցախի հարցը մեր համար փակված է, որովհետև Արցախում հայ չի ապրում։ Հիմա կներես, այդ դեպքում քեզ, այդ քո հետ բանակցողները ոնց պետք է վերաբերվեն։ Քո հետ բանակցողները նույն Էրդոգանը, նույն Ալիևը, նույն Պուտինը, նույն Փեզեքշյանը, շուրջը ապրողները, դա էլ նույնիսկ վրացիները քեզ արդեն մարդու տեղ չեն դնում, որովհետև ասում են, ախպեր, եթե դու չունես այդ քո ասած կարմիր զամբյուղի մեջ ոչ մի բան, ուրեմն դու ընդհանրապես բանկրոտ ես, դու բոմժ ես քաղաքական։ Եւ ավելի վատ ասեմ, դու ազգային իմաստով ես բոմժ, որովհետեւ եթե քո ազգը չունի ինչ-որ մի բան, որ իր համար արժեք է ներկայացնում, ելով ասես, որ դու ազգ ես, դու ուրեմն ազգ էլ չես։ Դու եկել ես այստեղ ում անունից ես ինչ բանակցում ընդհանրապես, քո լեգիտիմության աղբյուրը ո՞րն է։ Այն քո ասած 28743 կիլոմետր տարածքը ուղղակի։ Տարածքը, այդ տարածքը պայմանական որը իր համար էլ է պայմանական։ Չէ, որ օրը կուզենք կվերցնենք այդ դեպքում, որովհետև այդ տարածքիդ ներսում չկա որևէ արժեք։